Իսկ արդար է, որ նախարարներին 7-ական միլիոն պարգևավճար են տալիս, իսկ թոշակները ընդամենը մինչև 10 հազար դրամով են բարձրացնում։ Դա ամոթ բան ա, գիտեք, մեկից այնքան մարդ են տուգանել, այն քրոջս տուգանել են, հաշվիչի վրա գծեր կար, բայց պլոմբը տեղն էր։ 110 հազար դրամ տուգանեցին նոյեմբերին ու հունվարին իրանք միլիոններ ստացան, այդքան բան, կներեք։ Դա ամոթ ա էլի, կներեք։ Իմ սիրտը այնքան մեծ է, այդ 10 հազար դրամը չեմ ուզում։ Բնական չի, որ արդար չի։ Բնական չի, ոնց որ ջահելը որ մեծանում է, ինքը սկսում է շատ փող աշխատել, իր մորը չնայել։ Բայց չէ որ այդ մերն ամեն ինչից իրան զրկել ա, որ իրան հասցրել այդ վիճակին։ Հմ ես պետությանն էլ, այս մարդիկ որ չլինեն, դուք ինչ ղեկավար պետք է լինեք, ում պետք է ղեկավարեք։ Այսինքն ժողովրդին պիտի պահեն, որ իրանք էլ, ճիշտ չէ՞։ Դե դա արդարացի չէ, եթե իրանք այդ մեծ գումարների հետ ունեն, թոշակառուն այդ գումարով ո՞նց կապրես։ Կամ 10 հազարն էլ ինչ գումար ա։ Ես արդարացի բան չեմ տենում։ Երևի սա ընտրությունների հետ կապված բան ա, որ սենց թոշակ են բարձրացնում կամ չգիտեմ։ Դե դա ձեռնտու չի թոշակառուի համար։ Կամաց-կամաց կորոշենք ինչ անենք, ազիզ ջան, դա թոշակառուի համար 10 հազարը էլի ոչինչ, յոլա կգնանք, մինչև լատենանք ինչ ա լինում։ Արդար չէ։ Ինչ են անում, որ պարգևավճարները ստանում են։ Նստած տեղերը քնում են, մեկը կռիվ են անում են։ Իր համար շատ արդարացի է, ժողովրդի համար բնականաբար ոչ, պարզ չի։ Իրան էլ ա դա պարզ։ Բայց ինքը իր ծրագրերը կատարում է գերազանց։ Ո՞ր ծրագրերը։ Ամ բոլոր ծրագրերը, ինչ որ եկել է, տեղը տեղին անում է իր համար։ Նա ես էլ չեմ հասկանում։ Ես էլ չեմ հասկանում, այնքան խաբեցին այս ժողովրդին, ոչ մեկի նկատմամբ հավատ չունես։ Սկսած Լևոնից մինչև այսօր։ Դե դա արդեն իրանց ներքին կուխնյան ա, իրանց ոճեն ա, իրանք ոնց ուզում են տնօրինում են։ Մեզ էլ մի փոքր բաժին հասցրեցին։ Եթե ծիծաղելու ոչինչ չկա, այդտեղ կարելի ա ուժեղ ծիծաղել և պատասխանը կստացվի։ Իսկ ի՞նչ են անում ամբողջ օրը այդտեղ։ Պետք է շոշափելի լինի, չէ՞, նրանց ամեն մի ելույթը, ամեն մի ժողովրդին դիմելը։ Իսկ ժողովուրդը արդեն բանի տեղ չի դնում։ Իրանք գալիս են գործի, գնում։ Դե դա ուրախություն չի։ 10 հազար դրամ, մա այսօր գնացել եմ, ծու եմ առել 90 դրամ։ Ես 90 դրամի երկու հատ ձու առել, մի հատ են տալիս։ Այնց որ Նիկոլը գիտե ինչ անում և որտեղ պետք է մեզ կաթացնի։ Ազիզ, 10 հազար դրամը ինչ ա։ Դու ես գալիս մի հատ գնում ես, բան չես առնում, արդեն 10 հազար չէ, 15 հազար ես ծախսում։ Ես չգիտեմ, այդ տվեք այդ հարցը Փաշինյանին։ Թող ինքը մտածի ոնց պետք է լինի։ Բանը չի նշանակում, որ ինքը իր աշխատողներին միլիոններ ա տալի, թոշակառուին տալիս ա։ Լավ, մի հատ ապտեկա մտեք, դեղեր առեք։ Այդ 10 հազարից ինչ բան էլ չի մնում, հենա միան թոշակից էլ ջոկ են ավելացնում խեղճերը։ Հացի փող էլ չունեն։ Ոչ, մի հատ շտապ օգնություն ես կանչում, մինչև 5000 դրամը չտաս, մինչև ընդ իրանց կվիտանցիաները, իրանց բանը չմուծես, մի հատ գոնե ճնշում չեն չափում, որ մարդ մահամերձ վիճակը կվիտանցին բերեք նոր։ Էդ ինչ հմել ավելի ա։ Պետք ա սպասես, մինչև 5, հա, քույրը գա, ես իմ ինչ 5 օր հետո, ես չգիտես ինչեր ա հնարում։ Էդ չարժե ինքը երկրորդ անգամ նստի որպես վարչապետ, որովհետև ավելի մեր Հայաստանը կործանման կենթարկի, նենց է ենթարկել արդեն։ Եթե նայես ժողովրդավարական տեսակետից, ոչ թե արդար ա, այլ դա դատապարտելի ա, դա քրեական հանցագործություն ա, որ իրա ծնողը թոշակառուն աղքատ սոված նստած ա, ինչ որ մի հատ նախարար կամ պատգամավոր 7 միլիոն դրամ ա ստանում, էդի ոնց որ ձեռ առնես, ավելի լավ ա չհայտարարեն էդի, գոնե թաքուն անեն, մարդիկ չիմանան, էդի ոնց որ նազլո էլի հակառակ մարդկանց են անում, որ այդ խեղճ աղքատները, հետո ասում են նախանձը որտից ա առաջանում, չարությունը, անեծքը, վատ ցանկությունը մեկը մյուսի նկատմամբ։ Նման անարդար մոտեցումներից։ Այդ երկիրը այդ ծերերն են սարքել իրականում, այս շենքերը, այս փողոցը։ Այդ մարդիկ այսօր ցրտին իրանց տներում նստած են, նույնիսկ դեղի ու հացի փող չունեն, ինչի մասին է խոսքը։ Ոնց կարա լինի պետություն, սա կոչվի պետություն, երբ որ մարդը փող չունի, գնա մեռի, հիվանդանոցը չի ընդունում։ Եթե դու թոշակառու չես, ասենք իմ տարիքի մարդ ես, հիվանդ ես, փող չունես, գնա մեռի, չի ընդունում, ոչ մի տեղ չես կարա գնաս, ասես ես հիվանդ եմ, կասեն փող չունես, գնա մեռի։ Դա ինչ պետություն, ոնց կարելի է համարել պետություն, երբ որ քաղաքացին իր թիկունքին ուժ չի զգում, պաշտպան։ Ոնց կարա քաղաքացին իրան համարի լիարժեք քաղաքացի, ասի ես իմ պետությունն է, տիպ ուղղակի ինքնախաբեություն ու կեղծիք է։ Կապ չունի Նիկոլը կլինի, ով կլինի, նշանակություն չունի։ Մինչև մենք մեր գլխի տերը չլինենք, մոռացեք, որ Հայաստանում հայ քաղաքացին իրան պաշտպանված եւ լիարժեք քաղաքացի կզգա։ Անհնարին բան ա դա։ Չէ, ճիշտ չի դա։ Ճիշտ չի, բայց դե իրանք գիտեն, էլի եմ ասում, իրանք իրանց եփած ճաշը իրանք են ուտում, մի բանը ժողովրդին են հյուրասիրում։